Բարև ձեզ, Արիոմեդիան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Սեպասիո մեջ կարհանքեն փոխող հանքային դակչուրը ոգևորեր է շրջանի բնակիչներուն։ 1994 թվականին այսօրը Հայաստանի, Ադրբեջանի եւ Արցախի միջեւ ստորագրվել է Բիշկեկյան արձանագրությունը հայ-թաթարի մասին։ Հայաստանի մեջ կորոնավարակով ախտահարման 112 նոր թեպ գրանցվել է։ Թուրքիա մեջ կորոնավարակի զոհերու թիվը հասել է 3461-ի։ Հզոր Բայթուն, Դամասկոսի մերձակայքին։ Այսօր հայ մեծանուն նկարիչ Մարդիրոս Սարյանի հիշատակի օրն է։ Արևմտյան Հայաստանի Սեպաստիանի անկի Քազեքոյ գյուղի մոտակայքին գտնվող քարհանքին մեջ քարերը գդրելու ընթացքին հանքային չուր թուրս բխեր է։ Ձձում պարունակող չուրը, որի ենթադրաբար գբուժե ցերկերու և ոտքերու քորը, չօգտակար ձվիր քարհանքի կորզնեության ավարտ են ետք։ Քարհանքը ժամանակին շահագործեր են քաղաքացիները այժմ անպակված է մոտ մեկ տարի։ Եթե այստեղ մի քանի ավազան կառուցվի, ապա քաղաքացիներու համար այցելության վայր կդառնա։ Չուրը այստեղ են հոսելով գլեցվի քեդը, բայց եթե այստեղ աշխատանքներ կդարվին, ապա թուրս եկած չուրը բնակիչ կողմ է կօգտագործվի դարբեր նպատակներով։ 1994 թվականի մայիսի 5-ին Արցախի, Ադրբեջանի Հայաստանի խորհրդարաններու ղեկավարներու միջև ստորագրված Բիշկեկյան արձանագրությունը ճանապարհ հարթեց ռազմական գործողություններու թաթարեցման եւ անոր հաջորդած 1994-1995 թվականներու հրաթաթարի երակոմ համաձայնագրերու կնքման համար։ Հետակային այդ համաձայնագրերի եւ անոնց նշանակությունը քննահատվեցան եւ հավանության արժանացան միջազգային հանրության կողմէ, մասնավորապես 1994 թվականի ԵԱՀԿ Բուդապեշտյան քաղաքաժողովին։ Լեննային Ղարաբաղի ժողովուրդը ցուցադրել է իր անսասան կարողությունը պաշտպանելու եւ հագաստելու Ադրբեջանի կողմէ ավերիչ ագրեսիային ու 1990-ականներու սկիզբի էթնիկ զդումներուն ու ոչնչացման սպառնալիքին։ Ըստեղծելու ժողովրդավարական հասարակության ամուր հիմքեր եւ ազատորեն որոշելու իր քաղաքական, դնդեսական, սոցիալական եւ մշակութային զարգացումը։ Հայաստանի եղերը եւ ԳՄՆ Արցախի եւ անոր ժողովրդի անվտանգության երաշխավորը եւ կշարունակե հավատարիմ ըլլալ 1994-95 թվականներու հրաթաթարի համաձայնագրերու դարին եւ ոգին։ Հայաստանի մեջ մայիսի 5-ին ժամը 11-ի թերությամբ նոր կորոնավարակով 112 նոր թեպ գրանցվել է։ Այս մասին գահայտնե Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդություններու եւ վերահսկման ու կանխարգելման ասկային կենտրոնը։ Ընդհանուր առմամբ մայիսի 5-ին հաստատվել է կորոնավարակի 2619 թեպ, վերջին տվյալներով ավագին վեր է 1071 անց, 40 ախտահարյալ մահացել է, վերջին մեկ օրը մահացածներու թիվը ավելացել է մեկով։ Թուրքիա մեջ վերջին օրվա ընթացքին գրանցվել է կորոնավարակով ախտահարման 1614 նոր թեպ, վարակման հետևանքով մահացել է 64 մարդ։ Վարակման թեպքերու ընդհանուր թիվը հասել է 127659-ի, մահվան թեպքերու ընդհանուր թիվը 3461 է։ Վերջին մեկ օրվա ընթացքին 35771 փորձաքննություն կատարվել է։ Համաճարակի սկիզբեն երկրի մեջ կատարված փորձաքննության թիվը հասել է 1171138-ի։ Կորոնավարակով ախտահարման մարդկանց 68166-ը բուժվել է, չնայած վարակագիրներու աճին իշխանությունները կցանկանան մեղմացնել կարանտինային վիճակը։ Մեկուսացման յուրաքանչյուր օրը մեծ հարված է դնդեսության համար։ Վերջին երամսյակին կորոնավարակի հետ պայմանավորված արդահանումը նվազել է 42%-ով։ Համաձայն Հալաբ Today TV հեռուստաընկերության թղթակիցի, Հզոր Բայթուն տեղի ունեցել է Դամասկոսի հարավին գտնվող Սեյդ Զայնաբ քաղաքին։ Ըստ նախնական դեպագիտություններու Բայթուն որոդացել է բնակելի շենքերեն մեկը, դուժածներու մասին դվյալներ թերևս կճշտվին։ Ավելի վաղ մարդու իրավունքներու սուրյական կենտրոնը հայտներ էր, որ նահանգի հյուսիսին գտնվող Նուբոլ քաղաքին մեջ ուժեղ Բայթուն տեղի ունեցել է մայիսի 1-ին։ Նախնական դվյալներով Բայթունը տեղի ունեցել է գազի դուփերով բահեստին մեջ, 5 մարդ մահացել է, 18 վիրավորներ կան։ Հայ մեծանուն նկարիչ, ՍՍՀՄ ժողովրդական նկարիչ, ՀՍՍՀ նկարիչներու միության նախագահ Մարդիրոս Սարյանը ծնած է 1880 թվականի փետրվարի 16-ին ռուսական գայստրության Նոր Նախիջևան քաղաքին մեջ։ Մարդիրոս Սարյանի նախնիները Արևմտյան Հայաստանեն քաղթերեն ղրին, որտեղ են անոնց շարավիղները տեղափոխվել են Նոր Նախիջևան։ Սարյանը 1895 թվականին ավարտել է Նոր Նախիջևանի հայ-ռուսական հանրագրթականը, 1903 թվականին Մոսկվայի քաղաքնակարչության, քանդակագործության և ճարտարապետության ուսումնարանները, կատարելակորձվել է Վալենտին Սերովի և Կոստանդին Գորովինի թիմանկարի արվեստանոցին մեջ։ Ստեղծագործության առաջին շրջանին Սարյանը ստեղծել է յուրահատուկ և արդիական արվեստ, որը անվանեցին Սարյանական։ Մեծ եղերնի ժամանակ Սարյանը աշխատել է հայերու օգնող Մոսկովյան կոմիտեի մեջ, մեկներ է Էջմիածին։ Հովհաննես Թումանյանի, Քարեկին Հովսեփյանի և ուրիշներու հետ չանք չէ խնայած համաճարակեն փրկելու հայ քաղաքտականներուն, սակայն ծանր դպավորություններեն հոգեկան ցնցումը ստանալով դեղափոխվել է Թիֆլիս հիվանդանոց։
Նկարիչի գործերը հիմնականը բահված են ՀԱԲ-ի եւ անոր մասնաճյուղներուն մեջ, նաեւ Ամերիկա Միացյալ Նահանգներու, Ֆրանսիայի, ԱԲՀ-ի եւ այլ երկրներու լավագույն թանգարաններուն մեջ։ Սարյան արժանացել է Բրյուսելի միջազգային ցուցահանդեսի ոսկե մեդալի եւ ՀԽՍՀ պետական մրցանակի։ 1955 թվականին Հալեբի մեջ կգործե Սարյան ակադեմիան, 1967 թվականին Երևանի մեջ Դուն թանգարանը իր անունը գրող փողոցին։ Հայաստանի Հանրապետության մեջ Սարյանի պատկերով թողարկվել է թղթաթրամ։ Մարդիրոս Սարյանը բաղճաներ է 1972 թվականին մայիսի 5-ին Երևանի մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Դաղարան անսամբլ Ամբերն Ելանը ստեղծագործությունը։ Դեսահոլովակյան պահճական դարպերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։